Այս մեքենաներն արդեն Արցախում են հաշմանդամների համար նախատեսված ու բեռնատարը, իսկ շտապօգնության մեքենան շուտով ճանապարհ դուրս կգա։ Նյուհեմփշիրում ապրող հայրենակցին նվերն է հայկական երկրորդ պետությանը։ Բարեգործը հրաժարվում է հարցազրույցից, համեստորեն ասելով, որ պարկն է կատարել։ Էդուարդը մեկն է բազմաթիվ ամերիկահայերից, որոնք Ադրբեջանի ապրիլյան բլիցկրիգը ընդունեցին որպես Ալիև Էրդողանի մարտահրավեր թե հայրենիքին ու թե անձամբ իրենց և գործի անցան։ Ալիս Մարաշյանը Վաշինգտոնի առողջապահության համակարգում է աշխատում, ամերիկահայ բժիշկների միության անդամ է։ Արդեն 13 տարի դեղորայք են ուղարկում Արցախ, հովանավորում տեղի շարժական բուժանձնակազմներին, որոնք շրջում են արցախյան գյուղերում ու անհատույց բուժօգնություն ցույց տալիս։ Վերջին պատերազմը նոր անելիքներ նախանշեց, Վաշինգտոնից զանգահարեցին Ղարաբաղ ու ասացին, ինչ դեղորայք պետք լինի, մեզ անմիջապես կասեք։ Շատ խիստ տրամահավաք ենք անում մեր Վաշինգտոնի համայնքում, որ կարենանք օգնել Ստեփանագերդի հիվանդանոցին մանավանդ մանկական օրթոպեդիկ գործիքներով և մեր մյուս հիվանդանոցների, մարզային հիվանդանոցների շարունակենք օգնությունը թեղանյութերով, մանավանդ արյուն կեցնելիք թեղերով։ Ռոդայլենդ, այստեղ ձևավորված հիշողություն, պատիվ արդարություն նոր միության ղեկավարն է, նախկինում բաքվեցի արմատներով արցախցի, հիմա ամերիկացի կամ ավելի ճիշտ ամերիկահայ Կարենը, պատերազմող Ղարաբաղին օգնելը ու ագրեսոր Ալիևին պատժելը հիմնականում ադրբեջանահայերին միավորող այս նոր միության օրակարգի առաջնահերթ խնդիրն է։ Երբ ապրիլի 2-ին ադրբեջանական վերմախտի ստորաբաժանումները փորձեցին բլիցկրիգ անել, Memory Dignity Justice-ը դրամահավաք սկսեց։ Мы всем сердцем с вами, с нашим народом. Ամբողջ սրտով ձեզ հետ ենք, մեր ժողովրդի, Արցախի, մեր քույրերի ու եղբայրների հետ։ Նախ եւ առաջ մեզ ու մեր թշնամուն ցույց ենք տալիս, որ դժվարին պահին բոլորս միասին ենք, անկախ այն բանից, խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը, Արցախին թե Սփյուռքին։ Մեր ուզածին միայն այսպես կարող ենք հասնել, իսկ մեր ուզածը խաղաղությունն է եւ մեր ժողովրդի բարգավաճումը։ Ֆունդեր ենք հավաքում, որ օգտագործենք, առնենք ինչ որ ապրանք, որ պետք կերնի, որ մենք օգնած ըղնենք մեր եղբայրներին ու քույրերին Ղարաբաղի մեջ։ Ռոդայլենդի հայկական եկեղեցում կազմակերպեցին Ղարաբաղի պետական դրոշի օրհնման կարգ, երջախումը կատարեց Արցախի օրհներքը։ Բոլոր երկրներից եւ ֆիզիկական մասնակցությամբ Ավստրալիայից, Ամերիկայից, Կանադայից, Եվրոպայից, Լիբանանից ավելի շատ, Ռուսաստանից շատ մեծ ցանկացողներ կային, բայց կային նաեւ մարդիկ, որոնք առանց մեր ցանկությունը, ավելի ճիշտ մեր հորդորը հաշվի առնելու, միանգամից նստել են Իգնատիեր եւ եկել մասնակցելու առաջնագծի մարտական գործողություններին։ Արցախի վարչապետը նշում է, բացված հատուկ հաշվի համարի փոխանցված գումարների մի մասը արդեն ուղվում է երկրի պաշտպանունակության ավելացմանը, մատաղիսի տարեշի վերականգնմանը։ Տուրիզմը ապրիլյան կռիվներից հետո իհարկե անկում ապրեց, բայց հիմա զարգացման միտում ունի։ Տնտեսության գերակա ուղղությունները մնում են գյուղատնտեսությունը ու էներգետիկան, աշխատանք է արվում IT-ի զարգացման համար։ Ընդհանրապես ցանկացած ներդրող կարող է իր նախասիրության համահունչ մի ոլորտ գտնել Արցախում։ Եվ միանշանակ հաջորդ պատերազմին պատրաստվելու համար մենք պետք է զարգացնենք տնտեսությունը։ Այս պատերազմը ցույց տվեց, որ զարգացած տնտեսությունը դա ամենաճիշտ պատասխանն է հակառակորդին մարդունակության աստիճանը գնահատելու համար։ Նյու Հեմփշիր, Ռոդայլենդի եկեղեցի, Վաշինգտոնահայ բժիշկներ, նրանց բոլորի աշխատանքի վերջին հասցեատերը այս տղաներն են, ադրբեջանցի թուրքին դեմ դիմաց ամառ ձմեռ գիշեր ցերեկ կանգնած տղաները, որ սահման են պահում, դիկունքում զգալով, որ մենակ չեն։ Ադրբեջանի ղեկավարությունը թող իմանա, որ չի պայքարում Հայաստանի Հանրապետությունում գտնվող հայ ազգին, այլ
պայքարում եմ ամբողջ աշխարհում գտնվող հայերը գիտեմ, որոնք ցանկացած ժամանակ պատրաստ են իրենց կյանքը զոհել հանուն հայրենիքի։ Ադրբեջանը 2 տասնամյակից ավելի պատերազմով էր սպառնում ու այդ ընթացքում մի 20-25 միլիարդ ռազմաբյուջե ծախսեց։ Վիթխարի ռեսուրսներից հետո հարձակման նպատակը հաստատ մի քանի 100 հեկտարը չէր, որքան էլ պաշտոնական Բաքուն դա փորձի ներկայացնել որպես մեծ հաղթանակ։ Մինչև ատամները զինված ու թվով գերակշիռ ադրբեջանական վերմախտին չհաջողվեց զավթել ոչ մի հայկական բնակավայր, որովհետև նրա առջև կանգնած զորքը Թալիշից հասնում է Նյու Հեմփշիր։ Մարտակերտից Ռոդայլենդի հայկական եկեղեցի։ Հայկարամ Նահապետյան, Հակոբ Թումանյան, Առաջին ալիք, Արցախ, Միացյալ Նահանգներ։